բաց քամի քաղաքը համարել նվի հովանդու ավետրանի 13 օրոք քուլխին մեջ եւ պիտի գտնամ 34 քամը հովանդու ավետրան 13 օրոք քուլխ 34 քամը Հիսուս իր աշակերտներուն սամ նոր պատվիրան բուկ դամցեզի որ մեկս մեկ սիրեք ինչպես ես ձեզ սիրեցի որ դուք ալ մեկս մեկ սիրեք ասով ամենք պիտք գիտնան թե դուք իմ աշակերտներս եք եթե իրար համտեր սեր ունենք ամերիկյան ծաղրանկարչությունը կա որ պիստականով ճանցված է որում գլխավոր թերակատարը սե ես համայն մարդկության սիրեմ բայց ինձի չայնացողներուն եւ անհանգստացողներուն ներկայությունը երբեք չեմ գրնար անփրուժել վերջին ընթրիքյան վերջ Հիսուս իր աշակերտներուն նոր պատգամ կուրվավ անոնց հանձնարարեց որ իրար սիրեն ինչպես որ ինքը անոնց սիրեց նույն պատվիրանը մեզի դրված է Հիսուս մեզ մեկը բան չէ իրար սիրենք այն ձևով ինչպես որ ինքը մեզ սիրեց ոմանք կսեմ թե Հիսուսի դրված նոր պատվիրանքը նորություն մչունի որտեղ Մովսես Մարգարյան Հեբրացոց գրքի 19-րդ գլուխի 18-րդ համարի մեջ նույն պատվիրանքը տված է իսրայելացիներին Հեբրացի 19-18-ը եթե կարդաք այնտեղ պիտի գտնեք թե գսե ընկերդ սիրե քու անձիդ պես կամ քու թրացիդ սիրե քու անձիդ պես Մովսեսի տված պատվիրանքը եւ Հիսուսի նոր պատվիրանը իրարու գնմանին բայց միև նույն ժամանակ իրար մեջ շատ տարբեր են Հիսուս մեզ մեկը բան չէ որ իրար սիրենք ինչպես որ ինքը մեզ սիրեց եւ այս սիրո մակարդակը ավելի փարձր է Մովսեսի տված պատվիրանը Մովսեսի պատվիրանը սիրե ին երկու անձի պես բայց Հիսուս սե իրար սիրեցեք ինչպես ես ձեզ սիրեցի այս է գլխավոր տարբերությունը Հիսուսի տված նոր պատվիրանքին եւ Մովսեսի հին պատվիրանքին միջև Հիսուս իր կյանքի օրինակով ցույց տվավ իր աշակերտներուն թե ինչ կնշանակե անշահում թիր և անսնազով սեր ունենալ։ Հիսուս մեզ այն կան սիրեց, որ սիրահուժար երբով խաչը պարցրացավ մեր մեղկերու կապության համար։ Իրարու համտեպ մեր ունեցած սիրոպ նույթը պետք է լա նույնքան անարատ, նույնքան անսնազով, նույնքան անշահում թիր, ինչպես Հիսուսի սերը մեր հանդեր էր։ Հիսուս բոլոր մարդոտ սիրեց անխդիր, անսիրեց մեղավորները, ըմպոստները, անիրավները, անարդարները, անսուրբ մարդիկը, բոլորին սիրեց, անխդիր Կարո Մովսեսի պատգրանքին որ նվի հերդատված գրքի 19-րդ գլուխի 18-րդ համարի մեջ Ռաբիներ այս համար ինչպես բացատրեցին եւ այսօր հրեաներու հասկացողությունը ինչ է այս համարի նկատմամբ հրեաներուն բնով իրենց ստրացին միայն իրենց ասկալիցն է Ուրեմն երբ հրյան կգարտա այս պատվիրանքը, սիրիայի կուրթուրացին գամպուն երբ կանցիտ պես, իմդի ունի նյան իր ասկագիցը։
իր դշնամին չի սիրել, հետանոցները չի սիրել, ուրիշ ասկերու զավակները չի սիրել, միայն իր ասկակիցները սիրել. Պարի Սամարացի պատմությունով Հիսուս մեզի հայտնեց, թե մեր ընկերը մարդկային ծերի պատկալով բոլոր անդամներն է։ Պարի Սամարացին օգնեց անցիմը, որ վիրավոր էր, անօգնական էր, որ իր ասկագիցը չէր և իր հավատագիցը չէր։ Թե իր հավատակից չէր, թե իր ասկագից չէր, բայց Պարի Սամարացին անոր օգնեց։ Հիսուս այս պատմությունով մեզի ցույց կտա, թե մենք խնդրականություն պետք չէ տնենք մարդկանց միջև, ասկային և ցեղային նախապաշարում պետք չէ ունենանք։ Մեզ մեր պահանջված սերը պետք չէ բացահայտենք մեր աշխարհական մշակույթի օրենքներուն համաձայն։ Օրինակ, կապրինք աշխարհական ընկերային շրջանակի մեջ, որտեղ ասել, թե սիրալի անձը պետք է միշտ քաղցր վերապերմունք ուննա բոլոր մարդոց հետ։ Մենք համաձայն ենք ասոր, ասոր չենք հակառակիր, բայց այս նույն մշակույթը կսե սիրալի անձը իր ընկերային շրջանակի խաղաղությունը պետք է պահպանի ամեն քնով, ասոր ասիլա մենք չենք դարուտույի։ Դեք ինչու ոտև նշանագետ է, պետք չէ պայքարին չարին և անարդարության թեն, պետք չէ պայքարին անիրավ մարդոց թեն, պետ ամպորջ չանքը պետք է լա մեր շրջնակի ընկերային գյանքի խաղության բահբանումը, իկին ամեն զողության։ Չենք նար մեր գրոնական համոզումները ուրանալ, պարզապես մեր ընկերային շրջանակի խաղաղությունը պահպանելու համար։ Մարդկային այս գաղափարին համաձայն Հիսուս սիրալիր անձը չէր, որտեղ Հիսուս փարիսիցիներուն գերձավոր գոչեց, Հիսուս որոշ մարդկոց իժերու ցակ անվանեց, Հիսուս հերովտես Ագրիպաս տակավորին աղվես կոչեց, Հիսուս դաջարի հակին մեջ արջար ծախողներուն դուրս վտարեց և լումայապողներուն սեղանները շրջեց, որտև իրենց կադրած վաճարականություն անիրավ էր, ժողովրդին գրեքեին։ Սուրբ գրքի սահմանումին համաձայն, սիրալիր անձը այն է, որ ուրիշին շահը և իրավունքը իր անձնական շահեն և հանգիստեն ավելի քերաքաս ընկալել։ Ակալությունը, քողությունը, բռնապարումը, ասենք ամբողջը սիրո չքոյության արդյունքն են։ Եթե Հիսուս սեր ունենանք մեր սրտի մեջ, այդ սերը մեզի պիտի մերե ներելու հանցավորներ, օգնելու դգարներ, պաշտպանելու արդարությունը։ Երբ Ադամ և Եվան Աստծո թեմ մեռանչեցին, եթե մի բարդեցին մեջ պահպտեցան, բայց Աստված չթատրեցավ զանոնք սիրել է, անոնց համար գաշի հագուստներ պատրաստեց ծածկելու իրենց մերկությունը։ Երբ Հիսուս ձերբակալվեցավ Գեթսեմանի պարտեզի մեջ, իր աշակերտները անոր լքեցին, բայց Հիսուս չթատրեցավ զանոնք սիրել է,
Երբ Պետրոս հրաքյալը երեք անգամ ամոթ ապար Հիսուս ուրացավ, Հիսուս չթաքրեցավ ամոր սիրելը. Երբ Թովմաս հրաքյալը կասկած ունեցավ Հիսուսի հարության մասին, դեռ չթաքրեցավ ամոր սիրելը. Մարդիկ կսիրեն միան ամոնք, որոնք հմայիչ և գրավիչ անձնավորություն ունին, կամ կսրեն միան անոնք, որոնք հարուստ են, որոնք կարող են իրենց օգնակար ընդլալ ծվողմը, և կամ կսրեն միան իրենց աստականները, իրենց մոտիկ պարեկանները. Մարդկային սերը միշտ ժամանակավոր է և ունի իր պայմանները. Անարակ որդին շատ ընկերներ ուներ, երբ հարուստ էր. Երբ իր դրամը շոգյացավ, ընկերներն ավ անհայտացան։ Տեսնենք ինչպես մարդկային սերը ժամանակավոր է և ունի իր պայմանները։ Քեզի կսրեմ, եթե այս ինչ բանը կատարես։ Բայց Աստծո սերը մնայուն է, ժամանակավոր չէ և պայմաններ չունի։ Հիսուսի ժամանակակից հրեաները գադեին սամարացիները, պրոմիացիները, փորոտները, մաքսավորները և բոլոր հեթանոս ասկերը։ Հիսուս չի մերժել զղջահար բեղավորը, երբ կավաշխարե։ Եվ երբ կոտրվածը դով իրենք մոտենա ներում խնդրելու։ Հիսուս չիս էր, ձեզ դսրեմ, եթե իմ կարիքները կոացնենք, այս տեսարկար դհայդությումը չեք կնար կտնել ավետարանի մեջ։ Հիսուսի սերը անցնազոհ է և անշարխնդիր։ Եվ Հիսուսի սերը ազադարար է, մեզի կազադեր մեր վախեն։ Առաջին Հովաննես 4:18 համարը գսե, իսկական սիրո մեջ վախ չգա, սերը գբանե, վախը, սերը, իսկական սերը գեհերացնե, կան հայտացնե, վախը, ուրեմ Հիսուս սերը մեզ կազադեր վերջին Թատաստանի վախեն, մեզի կազադի է մահբան վախեն։ Հիսուսի սերը մարդկային ադետութենեն շատ ավելի զորավոր է։ Եվ դերու շնորեր, որ մենք հատ հնազանդինք Հիսուսի տված նոր պատվիրանքին։ Եվ իրար սիրենք անշախնդիր անցնազով սիրով, որպեսի բոլոր աշխարի մարդիկը գիտնան, թե մենք իրավանք Հիսուսի աշակերտները և հետևորդները։